մասին։ Մասնագետները ասում են, որ պատերազմները ոչ միայն նավթի համար են այս ժամանակաշրջանում, այլ ջրի խնդրի, հակասրահամ ջրերի։ Իդեպ Լուշկովն էլ ժամանակին Մոսկվայի քաղաքապետ մեծ գիրք էր գրել, որ այն մասին, որ հաջորդ պատերազմները լինելու են խմելու ջրի համար։ Այո։ Դե ջրի խնդիրը իսկապես այսօր միջազգային անվտանգության առանցքային գործոններից է։ Եթե ՄԱԿ-ին առադառնանք, ՄԱԿ-ը ունի հազարամյակի մարտահրավերների ցանկը, որոնցից 6-րդ կետը հենց վերաբերում է ջրային անվտանգությանը։ ՄԱԿ-ի համաձայն այս պահի դրությամբ արդեն 1 միլիարդ մարդուց ավելի աշխարհում չունեն ուրեմն քաղցրամ ջրից օգտվելու հնարավորություն, և մոտ առաջիկամ 30 թվականին ակնկալվում է շուրջ 700 միլիոն, այսպես կոչած, կլիմայական փախստականների հոսք ջրի պաշարների բացակայության հետևանքով։ Ջրով հարուստ է շատ, քաղցրամ ջրով շատ հարուստ է Ռուսաստանի Դաշնությունը, Լատինական Ամերիկան չենք դիտարկում, Բրազիլիան աշխարհում համար 1-ն է դառումով։ Մեծ խնդիր կա քաղցրամ ջրի մեր տարածաշրջանում, հատկապես Ադրբեջանի մոտ, ինչպես նաև Մերձավոր Արևելքում։ Մերձավոր Արևելքում առավելքան ընդգծված է այդ խնդիրը, օրինակ Սաուդյան Արաբիայի պետություն ներգրում է քաղցրամ ջրումը Ռուսաստանից։ Ռուսաստանից եւս օրինակ այնտեղ սկսել են ներկրել արդեն, նաեւ Իսրայելից, այո։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, ապա Ադրբեջանում շատ լավ հասկանում են, որ ստանալով Սարսանգի ջրամբարը, նրանք ամբողջությամբ չեն լուծում խնդիրը։ Ինչու՞, որովհետեւ Ադրբեջանը այսօր ունի քաղցրամ ջրի պակասորդ, որը տատանվում է այնտեղ 30-ից 38% չափով։ Սևանի նկատմամբ նրան նկարտում։ Այո, նկարտումները բացի դրանից։ Իրականում այսօր այդ երկու գետերը, որոնք հոսում են Հարավային Կովկասում եւ որոնք սկիզբ են առնում Թուրքիայից, խոսքը Արաքսի, հա, եւ Կուրի մասին է, այդ երկու գետերի վրա էլ Թուրքիան շատ ակտիվորեն հիդրոբեկները կառուցում, ներկայումս կառուցում շուրջ 5 ջրամբար Ախուրյանի վրա, Արաքսի վրա նաեւ 6-ը հիդրոէլեկտրական կառուցել են, հիմա եւս 8-ն են կառուցում, սա իապես նվազեցնելու է եւ արդեն նվազեցնում է այդ գետերի ուրեմն հոսքը եւ ռեսուրսը ջրային։ Ինչն է ամենահետաքրքիրը, ես վերջերս ընթերցում էի միջազգային գիտական որոշ պարբերականներ եւ հանդիպեցի այնտեղ ադրբեջանցի երկու համահեղինակների հոտված, որտեղ խոսվում է այն մասին, որ Թուրքիայի կողմից այդ Բաքարաշ, եթե չեմ սխալվում, հա, այդ ջրամբարի կառուցումը իրականում ուղիղ անվտանգային ռիսկ է պարունակում հենց Ադրբեջանի համար։ Բացի դրանից Վրաստանը, որը ունի էլեկտրաէներգիայի ամեն տարի, հա, աճող պահանջարկ, գնալով էլ ավելի է զարգացնում իր հիդրոէներգետիկ կոմպլեքսը, սա նշանակում է, որ էլ ավելի քիչ ջուր է մտնելու այդ Վրաստանի տարածքով, հա, հոսող գետերով դեպի Ադրբեջան, եւ այո, այս ամենը համադրելով ես կարծում եմ հաջորդ թիրախներից մեկը Ադրբեջանի համար լինելու է Սևանը, որ պետք է դրան պատրաստ լինի։